Արյուն անուն պաստար 1900-ից 5900 դրամով իդեալ հավաքակի խանութ ծրագրում։ Ամփոփում են կորովա հիմնական զարգացումները առաջին լրատվականի ուղիղ եթերում տաղավարում աշխատում է Վալոդիա Մուշեղյանը, մինչ այդ բաժանորդագրվեք YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերն իմացեք առաջինը եւ օգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել։ Հայաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարներն արդեն երկրորդ օրն է Վաշինգտոնում քննարկում են հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարցը։ Բանակցությունները տևելու են մի քանի օր։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության փոխոստնակ Վեդանտ Պատելը նշել է, որ պետքարտուղարությունը չունի որևէ հավելյալ տեղեկություն։ Նա անգծել է կողմերի միջև ուղիղ երկխոսության կարևորությունը կարգավորմանը հասնելու համար, շեշտել, Վաշինգտոնը շարունակում է հավատարիմ մնալ խաղաղ գործընթացին։ Պաշտոնական Վաշինգտոնը Բաքվին եւ Երևանին խնդրել է դիտարկել, ինչպես լավագույնս պաշտպանել Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքներն ու անվտանգությունը, ազատությանը հայտնել են պետքարտուղարությունից։ Խոսնակը շեշտել է, չափազանց շատ կյանքեր խլած ու շատ երկար տևող հակամարտությունը տևական կարգավորում գտնելու միակ ճանապարհն այն է, որ ի վերջո այս մարտիկ իրենց ապահով զգան իրենց տներում եւ նրանց իրավունքները պաշտպանված լինեն, նշել են պետքարտուղարությունից։ Միացյալ Նահանգների կոնգրեսի Հելսինկյան հանձնաժողովը Թվիտերյան գրառման մեջ անդրադարձել է մակում անցած շաբաթ ընդունված բանաձևին, որին մասամբ կողմ է քվեարկել նաև Հայաստանը։ Հանձնաժողովը հատկանշական է համարել, որ Ռուսաստանի անվանական դաշնակիցներ Հայաստանն ու Ղազախստանը սատարել են այդ բանաձևին։ Միջդեռ արտգործնախարարությունից փոխանցում են Երևանը կողմ է քվեարկել բուն բանաձևին, սակայն չի աջակցել այդ բանաձևում առկա մի քանի ձևակերպումներին, որոնք ըստ էության Ռուսաստանն անվանում էին որպես ագրեսոր պետություն։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան առադարձել է Վաշինգտոնում ընթացող հայ-ադրբեջանական բանակցություններին, նշել, թե բանակցություններն ընդնանում են առանց Ռուսաստանի մասնակցության, ուստի այնտեղ կատարվող գործընթացի մանրամասների վերաբերյալ մեկնաբանություններ պետք է անի ոչ թե Մոսկվան, այլ մասնակից երկրները։ Ըստ Զախարովայի, նախկինի պես հանձնարարու են Եռակոմ պայմանավորվածությունների բոլոր դրույթների կյանքի կոչմանը։ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Բոբ Մենենդեսը քննադատել է միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանտա Փաուերին, նշելով, որ գործակալությունը չափազանց դանդաղ է արձագանքում Լեռնային Ղարաբաղում հայերի առջև ծառացած հումանիտար ճգնաժամին։ Մարտիրամունքների պաշտպան Անահիտ Մանասյանն էլ աշխատանքային այց է կատարել Գեղարքունիքի մարզի սահմանամերձ բնակավայրեր, հավաքագրված տվյալները վկայում են, որ ադրբեջանցի զինծառայողները շարունակում են դրսևորել ագրեսիվ վարքագիծ, սպառնալիքներ ներկայացնում գյուղացիներին զենքի ցուցադրմամբ, հաճախակի կրակոցներ են արձակում բնակավայրերի անմիջական հարևանությամբ։ Միջազգային Հանրապետական ինստիտուտի նոր հարցման արդյունքները ցույց են տալիս, որ հայաստանյան հասարակության գլխավոր մտահոգությունն ազգային անվտանգությունն է։ Ռուսաստանի հետ հարաբերությունների վիճակը լավ գնահատող հայաստանցիների տոկոսը նվազել է մինչև 50-ի, ինչն ամենացածր ցուցանիշն է, որ երբևէ արձանագրվել է Հայաստանում։ Հարցվածների 23%-ը կարծում է, որ Թուրքիայի հետ հարաբերությունները լավ են, ինչը զգալի աճ է նախորդ հարցումների համեմատ։ 69%-ը բացասական է գնահատում Լեռնային Ղարաբաղի հարցում կառավարության քաղաքականությունը։ 52%-ը կարծում է, որ երկինն ընդնանում է սխալ, 36%-ը ճիշտ ուղությամբ։ Հարցին, թե որ կուսակցության կտային իրենց քվեն, հարցվածների 21%-ը տվել է քաղաքացիական պայմանագրի անունը, 4%-ը ստացել է Հայաստան դաշինքը, 3%-ը բարգավաճ Հայաստանը։ Հոյդան հարապետական ազգային ժողովրդավարական բևեռը եւ այլ կուսակցություններ ստացել են 1% ձայն։ Լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունը հրապարակել է մամուլի ազատության ինդեքսը 2023 թվականին, Հայաստանը բարելավել է դիրքերն ու հայտնվել 49-րդ հորիզոնականում, նախորդ տարի մեր երկիրը զբաղեցնում էր 51-րդ հորիզոնականը։ Ըստ էության, մեր երկիրը դասվել է բավականին լավ իրավիճակ ունեցող երկրների շարքում եւ խոսքի ազատության մակարդակում Հարավային Կովկասում Հայաստանն առաջինն է։ Արևան Վրաստանը 77-րդն է, Թուրքիան 165-րդ, Ադրբեջանը 151-րդ, Իրանը 177-րդ հորիզոնականում է։ Հայաստանում ինքնիշխանությունից հրաժարվելուն ուղված բռնի գործողությունները, ինքնիշխանությունը լրիվ կամ մասնակի սահմանափակելուն ուղված գործողությունները, հրապարակային կոչերը քրյորեն կպատժվեն, ազգային ժողովն այսօր ընդունել է համապատասխան օրինագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ։ Գործողություն կատարողները կպատժվեն 10-ից 15 տարի ժամկետով, իսկ հրապարակային կոչեր հնչեցնելու պարագայում վարչական տուգանքից մինչեւ 3 տարվա ազատազրկում է սպառնում։
Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը խորհրդանում այսօր անդրադարձել է մարտի 1-ի և հոկտեմբերի 27-ի գործերի ընթացքին, նշելով, որ տարեկան հաղորդման մեջ դրանք չեն հիշատակվել, քանի որ ազգային ժողովին և հասարակության այս առումով ասելիք չունեն։ Նրա խոսքով որոշակի քննչական գործողություններ երկու վարիթներով էլ կատարվում են։ Ըստ դատախազի, մարտի 1-ի գործը կազմված է մոտ 800 հատորից և այս պահին գտնվում է 1 քնիչի մոտ։ Դատախազը տեղեկացրել է նաև, որ դիմել է հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավարին քննչական խումբ ստեղծելու ձևավորելու նպատակով։ Խորհրդանական ընդդիմադիր խմբակցություններն այս անգամ միասնական չեն կառավարության հետ հարց ու պատասխանին մասնակցելու հարցում, ըստ այդմ Հայաստան խմբակցությունը որոշել է մասնակցել այսօրվա հարց ու պատասխանին, իսկ պատիվ ունեմ խմբակցությունը չի մասնակցելու։ Պետեկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի վիճակը մայիսի 1-ին վատացել է, նրան տեղափոխել են հիվանդանոց վիրահատել։ Փաստաբանի փոխանցմամբ դատական նիստը հետաձգվել է։ Գագիկ Խաչատրյանին մեղադրանքի առաջադրված միլիոնավոր դոլարների չարաշահման, կաշառք վերցնելու և փողերի լվացման ապօրինի ճանապարհով հարստանելու համար։ Իսկ այս ընթացքում դուք բաժանորդագրվեք YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերը կիմանաք առաջինը և կօգնեք մեր ձայնն ավելի լսելի դարձնել։ Թուրքիան Հայաստանի համար փակել է իր օդային տարածքը դեպի երրորդ երկրներ թռիչքների համար, այս մասին հայտարարում է Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Նա թուրքական ալիքներից մեկին տված հարցազրույցում ասել է, թե պատճառը Երևանում Նեմեսիս գործողությանը նվիրված արձանի բացումն է։ Ի պատասխան մենք փակեցինք մեր օդային տարածքը հայկական ինքնաթիռների համար։ Օդային ճանապարհով Թուրքիա կգա միայն Հայաստանի խորհրդանի նախագահ, բացառիկ դեպքի համար ենք թույլ տվել։ Եթե շարունակի Հայաստանը, մենք նոր քայլեր կձեռնարկենք, ասել է թուրք նախարարը։ Ադրբեջանի նախագահն էլ հույս է հայտնել, որ Վաշինգտոնում Ադրբեջանի և Հայաստանի միջև բանակցությունների արդյունքներով առաջընթաց կլինի։ Ալիևը նշել է, թե Հայաստանին ուղարկել են խաղաղության պայմանագրի նախագծի 4 նոր տարբերակ ստացել են մեկնաբանությունները հայկական կողմի։ Այնինչ մենք տեսել ենք այդ մեկնաբանություններում, կրկին Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջներ են, ասել է Ալիևը Շուշիում, որտեղ նշում է Հեյդար Ալիևի 100-ամյակը։ Ադրբեջանի շնորհիվ Եվրոպային հաջողվել է հաղթահարել ձմեռը գազի կիսով չափ լցված պահեստերով և գալիք ձմռան դրական հեռանկարով, հայտարարում է Եվրամիության էներգետիկայի հարցերով հանձնակատար Քադրի Սիմսոնը Ադրբեջանի էներգետիկայի նախարարի հետ Բրյուսելում կայացած հանդիպումից հետո։ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսին էլ առավոտյան պաշտոնական այցով մեկնել է Սիրիա, սա Իրանի նախագահի առաջին այցելությունն է Դամասկոս։ Ռայսի այցը երկօրյա է, նա հանդիպելու է Սիրիայի նախագահի հետ և բանակցություններ վարելու։ Վրաստան այս տարի չի մասնակցի Միացյալ Նահանգների ղեկավարությամբ անցկացվող Defender 23 բազմազգ զորավարություններին, որոշվել է Վրաստանի պաշտպանության ուժերի ջանքերն ուղղել այն խնդիրներին, որոնք կծառայեն Վրաստանի պաշտպանության ուժերի նպատակների և խնդիրներին։ Հունաստանի վարչապետ Կիրիակոս Միցոտակիսն անդրադարձել է թուրք-հունական հարաբերություններին, հայտարարել, թե ընտրություններից հետո Թուրքիան կարևոր ռազմավարական որոշում պետք է կայացնի։ Ըստ վարչապետի, Հունաստանը սպասում է, որ Թուրքիայում մայիսի 14-ին կայանալիք ընտրություններից հետո արտաքին քաղաքականության մեջ փոփոխություններ կլինեն։ Պենտագոնը հետևում է երկնքում հայտնված ևս մեկ օդապարիկի, որի ծագումն անհայտ է և այս պահին այն ակնհայտ վտանգ չի ներկայացնում։ Օբյեկտն անցել է հավայան կղզիների վրայով, բայց դեռևս չի թռչել արգելված տարածքներով։ Պենտագոնից նշել են, թե կհարված են, եթե օդապարիկը մոտենա ցամաքին։ Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը ողջունել է Գերմանիայում կիսահաղորդիչներ արտադրող նոր գործարանի կառուցումը, նշել, թե դա հիմնակարային է չիպերի զանգվածային արտադրության մեջ, քանի որ Եվրոպան փորձում է տեղ գրավել ռազմավարական արդյունաբերության ավելի մեծ հատվածում։ Սերբիայի մայրաքաղաք Բելգրադում 14-ամյա 7-րդ դասարանցին դպրոցում կրակ է բացել 9 մարդ է զոհվել, ենթադրվում է, որ դպրոցականը կրակել է հորը պատկանող խատրջանակից, ոստիկանությունը ծերպակալել է կասկածյալին։
Ուկրաինական Գերագույն Ռադան օրենսդրության մեջ ներառել է ռաշիզմ եզրույթը, ըստ ձևակերպման ռաշիզմը ժամանակակից ռուսական ֆաշիզմն է։ Գերագույն Ռադան նաև ռազմական դրությունը եւ զորահավաքը եւս 90 օրով երկարաձգելու մասին օրինագծեր է ընդունել։ Ռազմական դրությունը կտևի մինչեւ այսպիսով 2023 թվականի օգոստոսի 18-ը, նախորդին համապատասխան փաստաթղթերը խորհրդարաներ ներկայացրել Վլադիմիր Զելենսկին։ Միացյալ Նահանգների ազգային անվտանգության խորհրդի ներկայացուցիչ Ջոն Քիրբին հայտարարել է, որ Ռուսաստանի հարձակումը Բախմուտի շրջանում ձախողվել է, քանի որ ամերիկյան հետախուզության գնահատականներով միայն վերջին 5 ամսում ռուսական կողմն ունեցել է 20,000 զոհ եւ 80,000 զինվոր վիրավորվել է, զոհերի կեսը, գրեթե կեսը Վագներ կազմակերպությունից են։ Եվ Միացյալ Նահանգները 300 միլիոն դոլարի ռազմական օգնություն կտրամադրի Կիևին, փաթեթը ներառելու է հրետանային արկեր, հաուբիցներ, հայմարս հրթիռներ, ականանետեր հրթիռներ եւ հակատանկային զենք։ Վաշինգտոնն առաջին անգամ է ուղարկում Հիդրա 70 հրթիռներ, որոնք արձակվում են օթանավից եւ կարող են օգտագործվել ցամաքային զորքերի առաջխաղացման նոթային աջակցություն ցուցաբերելու համար։ Եվ թողարկման այս հատվածում ինձ է միացել իմ գործընկեր Արթուր Աղաբեկյանը, միասին քննարկել են կորվա գլխավոր զարգացումները, կրկին ողջույն Արթուր։ Ողջույն, ողա։ Հիմնականում Արթուր, ամենաուշագրավը Միացյալ Նահանգների Հանրապետական Միջազգային Ինստիտուտի հրապարակված հարցման արդյունքներն են, որոշ առումով նաև անկանխատեսելի արդյունքներ են։ Ինչ կան, այլ ինչ թվեր են ներկայացված, ես տեղյակ եմ, որ հարցում անցկացվել է դեմարտեմ ֆորմատով, բնակարաններ այցելելու, 18 տարին լրացած անձան շրջանում, կարծես թե 1513 քաղաքացի է մասնակցել այդ հարցումը։ Արդյունքները ինչի մասին են խոսում։ Հայաստանյան հասարակության գլխավոր մտահոգությունը շարունակում է մնալ ազգային անվտանգության խնդիրը, ինչի մասին բարձրաձայնվում է հատկապես 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո։ Այստեղ շատ կարևոր է Ռուսաստանի հետ հարաբերությունների վիճակի գնահատումը։ Լավ գնահատող հայաստանցիների տոկոսը նվազել է մինչև 50-ի։ Նախկինում մենք նման թիվ չենք ունեցել։ Հարցվածների 23%-ը կարծում է, որ Թուրքիայի հետ հարաբերությունները լավ են, ինչը զգալի աճ է նախորդ հարցումների համեմատ։ 69%-ը բացասական է գնահատում Լեռնային Ղարաբաղի հարցում մեր կառավարության քաղաքականությունը։ 52%-ը կարծում է, որ երկիրն ընդանում է սխալ, 36%-ը ճիշտ ուղությամբ։ Այստեղ նաև կուսակցությունների վերաբերյալ նաև հարցումներ կան, այո։ Շատ հետաքրքիր է, որ հարցին, թե որ կուսակցությանը կտային իրենց քվեն, հարցվածների 21%-ը տվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության անունը, 4% ստացել է Հայաստան Դաշինքը, 3% Բարգավաճ Հայաստանը, 2% հանրային ձայն կուսակցությունը։ Հոյդան, Հանրապետականը, Ազգային ժողովրդավարական բևեռը, Հանրապետություն եւ մի քանի այլ կուսակցություններ ստացել են ընդամենը 1%-ական տոկոս։ Արթուր, ինձ համար հատկապես ամենաուշագրավ թիվը այնն էր, որի մասին դու այսպես չխոսեցիր, բայց ես խոսեմ այդ մասին, որ հարցվածների 64%-ը չի վստահում որևէ քաղաքական ուժի, որևէ քաղաքական գործ չի, ըստեղության այնտեղ տվյալներ կային, որ ամենաբարձր Նիկոլ Փաշինյանի, հա, վստահության մակարդակն է 13% ընդամենը, եւ փաստացի 64%-ի մասին է խոսքը, ինչը նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության գուցե քաղաքացիների մեծ մասը դուրս է կամ իրեն դուրս է դրել քաղաքական այս process-ներից, որովհետեւ չի վստահում ոչ մեկի։ Սա կարծես թե խնդիր է, որովհետեւ սա այն Սայն հարցն է, որի շուրջ մենք մեր բանախոսների հետ արդեն երկար ժամանակ զրուցում ենք եւ քննարկումների տիրույթում է այս խնդիրը։ Օրինակ որոշ փորձագետներ կամ վելուցաբաններ նշում են, որ սա իրականում ոչ միայն որպես ցուցանիշ պետք է ընկալենք, այլ ավելի խորը պետք է դիտարկենք, որովհետեւ այն նաեւ ռեալ վտանգ է, այն նաեւ այն առումով է վտանգ, որ օրինակ ինչպես կարող է զարգանալ մի երկիր, պետականություն, որտեղ հասարակության մեծ մասը քաղաքական process-ներին անտարբեր է։ Եվ նաեւ այստեղ Արթուր, շատերը նշում են, որ կա նաեւ բավական ուշագրավ մեսիջ քաղաքական ուժերին, որոնք կամ ցանկանում են նոր հայտ ներկայացնել, կամ դեռևս չեն կողմնորոշվել, թե ինչպիսի քաղաքական գործունեություն պետք է ծավալեն, որ դրանք ունեն 64%, այսպես ասած, խոպան դաշտ, հա, ռեսուրս, որոնց թիրախային կարող են որոնց հետ աշխատել, բայց այստեղ է որ հարց է առաջանում, թե արդյոք գտնվի մի քաղաքական ուժ, որը այդ դաժանակիր աշխատանքի տակ կարող է մտնել եւ դե երբ որ շատ նման կուսակցությունների ղեկավարների հետ կամ ներկայացուցիչների հետ խոսում ենք, նրանք պարզապես մեկ բան են ասում, որ չեն ցանկանում կեղտոտվել, բայց ինչպես դու ես նշում, դաշտը ազատ է եւ կա մրցակցության լայն հնարավորություն, բայց այստեղ մի
ևս գլխավոր հարց կա, թե արդյոք այդ կուսակցությունները ունեն քաղաքականություն կամ ռազմավարություն, որպեսզի կարողանան այդ ընտրազանգվածին վերել իրենց կողմ։ Արթուր, այսօր նաև մեզ համար կարևոր օր է, մամուլի ազատության միջազգային օրն է, եւ այսօրը առանձնակի դարձավ քիչ առաջ, հա, Վովա Գասպարյանը Նախկին ոստիկանապետ լրագրողներին տեսանյութը տարածված է սոցցանցերում, ազատությունը հրապարակել։ Դա յուրօրինակ շնորհավորանքներ երևի նախկին ոստիկանապետի։ Դե այդ պրակտիկան լավ է, որ բավական հազվադեպ է հիմա հանդիպում, որովհետև նախկինում մենք այս պրակտիկային պարբերաբար էինք անդրադառնում հայոյող պաշտոնյաներ կային լրագրողներին, հիմա էլի կա պաշտոնյաների մեծամասնությունը միայն հայոյում էր, բայց ի տարբերություն Վովա Գասպարյանի նրանք միայն հայոյում էին։ Վովա Գասպարյանը հայոյում է եւ դրա հետ մեկտեղ աստվածաշնչյան մեջբերումներ անում եւ պարբերաբար աստուանունը հնչեցնում։ Իդեպ մամուլի միջազգային ազատության օրվա հետ կապված բավական հետաքրքիր տվյալներ մամուլի ազատության վերաբերյալ կան, եթե Արթուր քո ձեռքի տակ կան այդ տվյալները, Հայաստանը բարելավել է կարծես թե դիրքեր ազատության։ Լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունը հրապարակել է մամուլի ազատության ինդեքս 2023-ը, Հայաստանը բարելավել է իր դիրքերն ու հայտնվել 49-րդ հորիզոնականում, նախորդ տարի մեր երկիրը զբաղեցնում էր 51-րդ հորիզոնականը։ Իդեպ հարավային Կովկասում Հայաստանի ցուցանիշը առաջինն է, եթե չեմ սխալվում, Վրաստանը 77-րդն է, Ադրբեջանը 150-րդն է, Թուրքիան 165-րդն է, այո, եւ իհարկե Իրանը։ Այս առումով, որոշակի առումով դրական է սա, որովհետեւ մամուլի ազատությունը ժողովրդավար երկրի պետության հիմնակերտն է, հա, այսպես ասած, հիմքն է, բայց երբեմն եւ վերջին շրջանում առավել հաճախ, Արթուր, մենք նաեւ շատ ենք խոսում այդ մասին, հանդիպում ենք, որ այդ ազատությունը շատերը նաեւ ամենաթողություն են որպես այդպեսին ընկալում, եւ դրա ֆոնին այն անջրպետը հասարակության եւ այն շեշտերը բաժանարար եւ այն վերաբերմունքը մարդկանց միջեւ, որ կա, ավելի է խորանում, եւ դա չի բխում Հայաստանի Հանրապետության շահերից։ Համակարծիքես։ Դե մենք գոնե մեր լրատվամիջոցը այդ ախտը բացառելու ուղղությամբ ճիշտ աշխատանք է տանում։ Շնորհակալություն, Արթուր։ Ես հիշեցնեմ ինձ ձեր միացել իմ գործընկեր Արթուր Աղաբեկյանը, միասին քննարկեցինք օրվա կարևոր զարգացումները, իսկ դուք շարունակեք հետևել մեր ընթացքին։